Բարեկալու Civilnet տաղավարում հյուրընկալել եմ գրող, լրագրող Մարկ Գրիգորյանին։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, ձեզ հետ խոսելու ենք վերջերս էլի ակտուալ դարձած եւ այդ մարդը եւ այդ մարդու հետ կապված թեմաները միշտ են ակտուալ, բայց պարբերաբար իրենք հերթական հարցազրույցից կամ հայտարարություններից հետո ել ավելի են ակտուալանում։ Խոսքը ադրբեջանցի գրող Աքրամ Այլիսլիի մասին է, որը մեզ համար հատկապես հայկական այսպես լսարանի համար հայտնի դարձավ իր հայտնի քարե երազներ պատմվածքով, գրքով, վեպով, այո, վեպով եւ այնտեղ եւ զարմանալի էր, որ մեզ պարբերաբար ինչպես մենք ենք ասում, այդ փակ հասարակությունում ադրբեջանական, չգիտեմ, որտեղ ազատ խոսքը ճնշվում է, բան եւ իսկապես այդպես է շատ դեպքերում, այնուամենայնիվ հանդես եկավ մի մարդ եւ այդ մասշտաբի մարդ, որը բավական ազդեցիկ է այնտեղ եւ գրեց հայի ցավի մասին։ Շատ մարդկային առանց քաղաքականացված այսպես լեզվով կամ քաղաքագիտական բարդ լեզվով, շատ մարդկային գրողի լեզվով գրեց հարևան ժողովրդի ցավի մասին։ Հիմա այս վերջերս եւս նրա հետ հարցազրույց էին արել Թոմաս Դևալը, բրիտանացի հայտնի փորձագետ Կովկասի հարցերով, հարավային Կովկասի հարցերով, եւ կրկին այս թեման ակտուալ դարձավ եւ մեր գործընկերներից մեկը, երբ ես պատրաստվում էի այս հարցազրույցին, Թաթուլա Հակոբյան իր Facebook-յան էջում այդ հարցազրույցի վերաբերյալ գրել է հետևյալ միտքը. Ցավոք մենք Հայաստանում չունեցանք մենք մեր Աքրամին, հատկապես հաղթած ժամանակ, որը խոսեր ադրբեջանցու ցավի մասին, ինչպես Աքրամն է խոսում հայի ցավի մասին։ Դուք ունեք այս հարցի պատասխանը, ինչու չունեցանք։ Գիտեք ինչ, ես ունեմ հարցի չունեցանք։ Այո, ես ունեմ հարցի պատասխանը այն տեսակետից, որ ոչ թե ադրբեջանցու ցավի մասին, այլ կյանքի գնի մասին, պատերազմի հաղթանակի մասին։ Ճիշտ է, Աքրամը գրում էր, երբ Ադրբեջանը պարտված վիճակում էր, բայց գիտեք, ես կարող եմ այսպես ասել, որ գուցե նույն գեղարվեստական ուժի կա Վարդան Հովհաննիսյանի նկարած ֆիլմը, կարծեմ ֆիլմը կոչվում է 10 տարի անց։ Այդ ֆիլմը հասանելի չի համացանցում, բայց ես տեսել եմ, որովհետև դա ցուցադրվել է BBC-ում։ Հա, ես էլ տեսել այդ ֆիլմը։ Հա, ուրեմն պատկերացրեք։ Ղարաբաղում կրված մարտնչած ջոկատի մասին էր, եթե չեմ սխալվում։ Այո, ջոկատ էր, ում հետ միասին Վարդանը անցել է պատերազմական արահետներով, ներ ճանապարհներ չկային, արահետներ էին, եւ հետո ինքը մեկ առ մեկ գտավ այդ ջոկատի մարտիկներին եւ տեսավ, թե 10 տարվա ընթացքում ինչ է տեղի ունեցել իրենց կյանքում։ Ու ես վստահ եմ, որ Վարդանը ինքն էլ չէր սպասում, թե ինչ կտեսներ։ Այդ մարդկանցից մեկը բանտ ընկավ։ Մյուսը մտավոր խնդիրներ ունեցավ։ Երրորդը անգործ էր, չորրորդը քոչեց Ռուսաստան։ Մի խոսքով, երբ որ դու նայում ես այդ ֆիլմը, հանկարծ սկսում ես հասկանալ, որ այդ մարդիկ չէին շահել պատերազմում, իրանք պարտվել էին։ Առանձին որպես ճակատագրեր։ Այո, եւ սկսում ես մտածել, իսկ ով էր հաղթել, եթե բոլորը պարտվել են։ Եթե այդ ջոկատի անդամները մեկ առ մեկ վերցրված պարտվել են, ով է հաղթել պատերազմում։ Ու ֆիլմը դրեց այդ խնդիրները։ Ու իրականում ես շատ եմ ափսոսում, որ Վարդանը այսպես ազատ տիրույթում չի տեղադրել այդ ֆիլմը, որովհետև առաջինը դա հումանիստական շատ մեծ պորտկում էր, եւ երկրորդը մենք պետք է դա նայենք, եւ ոչ միայն մենք, եւ այդ ֆիլմից խաղալու դասեր կան։ Շատ լավ, Վարդանը ամենայն հարգանքով իր հանդեպ խոսում է հայկական ջոկատի մասին, որը պատերազմել է Արցախում, եւ հայկական ջոկատի այդ կոնկրետ մի ջոկատի, կոնկրետ մի լոկալ ռազմաճակատում գտնված այդ ջոկատի մարդկանց ճակատագրի մասին։
Բայց գեղարվեստական միտքը Այո, բայց եղել են այլ շատ ջոկատներ, եղել են այլ շատ մարդիկ, որոնք շահել են այդ պատերազմում, այսպես ասած շահել են, հա։ Եսի նկատի ունեմ ավելի շատ այս հարցը նրա մասին էր, որ ադրբեջանցու խնդիրն է։ Մենք այդ ջոկատով ինքը պատմում է իհարկե մեր խնդիրների մասին, մեր հասարակության, մեր պետության, այդ ֆիլմով ներողություն եւ ջոկատի մասին ֆիլմով, բայց այդ եղան փորձեր Հայաստանում 90-ականներից էսկոմ, որպեսզի խոսվի ադրբեջանցիների մասին։ Իսկ ես սկզբից մի այսպես պատասխան հարցը տամ, հետո պատասխանեմ ձեր հարցին։ Իսկ դուք վստահ եք, որ Աքրամ Այլիսլին խոսում է հայերի ցավերի ու խնդիրների մասին, ես կարծում եմ, որ ինքը խոսում է ադրբեջանցիների ցավերի ու խնդիրների մասին։ Իհարկե, խոսում է եւ ես վստահաբար կարող եմ ասել, որ ինքը ադրբեջանցու ազգային նկարագրին մի քանի շատ այսպես կոշտ հարց է առաջարկում։ Եվ ես հետևություններ եմ անում, որ կան այդ կոշտ հարցերը, որովհետև իմ ծանոթ ադրբեջանցիները կարդալով այդ գիրքը վրդովված էին։ Վերին աստիճանի վրդովված էին այդ մարդիկ։ Ու ես երբ որ փորձում էի վերլուծել ու հասկանալ ինչի էին վրդովված, ես հասկացա, որովհետև Այլիսլին իրենց ազգային ինքնությունն էր հարցականի տակ դնում։ Այդ տեսեք որտեղից է գալիս մեր, այսինքն ադրբեջանցու ազգային ինքնությունը եւ ինքն էլ դրա մի մասն էր։ Այնպես որ այստեղ էս հարցը կա։ Վեպում կան մի քանի շերտեր, որոնք մենք հայերս կարդալով չենք հասկանում։ Դրանք պահանջում են ավելի խորը ընթերցում։ Օրինակ, հերոսների անունները խոսող են։ Եվ խոսող անունները համարյա բոլորը, մեծ մասը մեզ տանում են դեպի Ղուրանը։ Այսինքն դրանք ինչ որ Ղուրանի հետ կապված անուններ, խոսակցություններ եւ հասկացություններ են։ Իսկ կրոնական շերտ կա այնտեղ։ Այո, ու ես վստահ եմ, որ ադրբեջանցիները դա կարդալուց այդ կրոնական շերտը կամ հասկացել են, կամ զգացել։ Հա, տեսեք, օրինակ, հա, գլխավոր հերոսի անունը կարելի է թարգմանել եւ հասկանալ որպես եղբոր ձայն։ Այնտեղ կա դոկտոր Աբասալիևի կերպարը, որը դոկտորը գալիս ու խոսում է Զաքարիա Ագուլեցու մասին, Ագուլիսի հայկական անցյալի մասին, Աբասալիևը այդ անունը, այդ ազգանունը ինքը ուներ անուն, բայց համարյա չի հիշատակվում, Մոհամեդի, ուրեմն հորեղբոր եւ եղբոր տղայի անուններն են։ Հա, այսինքն այդ կապերը այնտեղ կան, կապեր, որոնք մենք չենք զգում։ Իսկ իրենք զգում են։ Իսկ պատասխանելով ձեր հարցին, պիտի ասեմ ոչ։ Ու ես այդ ոչը ասում եմ, այսպես գիտեք ոնց, գեղարվեստական չի եղել, բայց եղել է Աշոտ Բալեյանի մի արտահայտություն, որի ես երբեք չեմ մոռանա։ Աշոտ Բալեյանը դեռ առաջի պատերազմի ժամանակ ասել է նախադասություն, որ պատերազմը դա երիտասարդ մարդկանց կորուստ է, դա սերերի, հա, ամեն մի մարդ դա մի սեր է, դա մի աշխարհ է, այդ աշխարհների կորուստ է եւ կորուստ է եւ հայկական եւ ադրբեջանական կողմից։ Ուրեմն ամփոփելով ձեր հարցի պատասխանը, ես չգիտեմ ադրբեջանցու ցավերը գեղարվեստականորեն մշակած մի օրինակի մասին, բայց կային մարդիկ, որոնք հանրային տարածքում խոսել են դրա մասին, ես էլ եմ խոսել։ Իդեպ ձեզ ինչու են հրավիրել այս հարցազրույցին, պետք էր ամենասկզբից ասել, որովհետև նախ պարբերաբար տարիների ընթացքում լուսաբանել եք այս խնդիրը հայ-ադրբեջանական տարբեր խաղաշինական, այսպես նաև ծրագրերի եք մասնակցել եւ վերջերս Լոնդոնում տեղի էր ունեցել նաև քննարկում այս թեմայով, որին դուք մասնակցում եք որպես բանախոս։ Դրա համար
Եվ տեսեք, երբ որ ես այդ հարցազրույցը լսեցի, հետո ընթերցեցի նաև որոշակի մասեր այդ հարցազրույցից, որը Civilnet-ը եւս հրապարակել էր, շատ պարզ խոսում է, երևի մեծ գրողի, չգիտեմ, մեծությունից է գալիս, որ շատ բարդ խնդիրները շատ պարզ երբեմն քեզ թվում է պարզունակ ձևով է ներկայացնում եւ շատ հասկանալի իր անձնական փորձից, իր տատիկից, չգիտեմ, եւ այլը, հա, եւ խոսում է նրա մասին, որ հետեւյալը շատ հետաքրքիր էր ասացի, դառնությամբ է խոսում այն մասին, թե ինչպես է 80-ականների վերջում արվեստի մարդիկ միացան ատելության ալիքին։ Այսինքն մենք որ սովորաբար երևի դա մի փոքր ԽՍՀՄ սովետական խորհրդային ընկալում է, որ այն մտավորականությունը պետք է լինի մտքի առաջնորդները երկրում եւ պետք է մարդկանց ուղղորդեն եւ այլը, եւ միշտ մենք դա ընդունում ենք շատ հաճախ այսպես դրական կոնոտացիայով, որ իրենք անպայման ինչ-որ դրական բան պետք է ասեն, բայց արի ու տես չէ, երբ որ ազգայնականությունն է գալիս, մտավորականության մեծ մասը դառնում է ազգայնական։ Ոչ, հակառակը։ Մտավորականության մեծ մասը դառնում է ազգայնական եւ գալիս է ազգայնականությունը, այո, որովհետեւ ազգայնականություն ստեղծողների կամ ազգայնական գաղափարախոսությունները առաջ տանողների մեծ մասը իսկապես մտավորականներ են եղել։ Մեծ մասը, այո, գիտեք, եւ ոչ միայն հայ-ադրբեջանական իրականություն։ Եվ ոչ միայն, այո, հումանիտար կրթություն ստացած մտավորականները, հա, հումանիտար ոլորտի մարդիկ, լեզվաբաններ, բանասերներ, գրողներ, պատմաբաններ, դա ունի իր պատմությունը, դա 80-ական թվականներից չի գալիս, դա ավելի խորը արմատներ ունի, բայց այո, եւ գիտեք ինչն է նաեւ շատ հետաքրքիր, այդ մարդկանց զգալի մասը, ես պատրաստ չեմ ասել մեծամասնություն կամ փոքրամասնությունը, բարձրագույն կրթություն են ստացել Մոսկվայում կամ Սանկտ Պետերբուրգում, նո Լենինգրադում այդ ժամանակ։ Նո այն ժամանակվա մեր Եվրոպան, Մոսկվան եւ Սանկտ Պետերբուրգն էր։ Հա, ընդ որում նորից շատ հետաքրքիր է, երբ որ Թաներ Աքչամը փորձում է վերլուծել, թե որտեղից է գալիս երիտ թուրքերի ազգայնականությունը, աղբյուրներից մեկը ինքը նշում է Մոսկվան եւ Սանկտ Պետերբուրգը որպես կրթության կենտրոններ։ Հա, այսինքն դա, տեսեք, 20-րդ դարի սկիզբ էր կամ 19-րդ դարի վերջ նույնիսկ, հա, բայց այդ գաղափարները, այդ մտորումները արդեն խմորվում էին։ Ինչու որովհետեւ ազգային պետություններ էին սկսում ձևավորվել։ Այո, նաեւ, գիտեք, ռուսական այսպես մտածելակերպում եւ այդ հումանիտար ոլորտում դեռ 18-րդ դարի վերջից, տեսեք, ես գնալով ավելի հետ եմ գնում, ձևավորվել էր երկու հիմնական ուղղություն։ Մի ուղղությունը կոչվում էր սլավյանաֆիլի, այսինքն սլավոնասերներ, մյուսը կոչվում էր զապադնիկի, արևմտամետներ։ Հայ, եւ այդ երկու ուղղության վեճերը առաջացնում էին շատ հետաքրքիր արդյունքներ եւ ես կարծում եմ, որ այդ փոքր ազգերի ներկայացուցիչների ազգայնական հղումները նույնպես գալիս էին այդտեղից։ Երկու թեզ կա, երբ որ խոսում են տաբուացված խնդիրների մասին շատ հաճախ։ Մեկը ասում են, որ հիմա դեռ վաղ է, պետք չի խոսել այդ խնդիրներից, բաց վերքերին ձեռք տալ պետք չէ, եւ սովորաբար ասողները փորձում են ամեն ինչ կոծկել եւ ել ավելի ազգայնականության ալիքը բորբոքել երբեմն մյուսները ասում են, որ չէ, երբեք չի լինում այնպես, որ ճիշտ ժամանակը գա եւ ճիշտ ժամանակը հենց հիմա է եւ մենք պետք է խոսենք դրա մասին հենց հիմա։ Հայկական իրականությունում հիմա, երբ մենք պարտված ենք 2020 թվականից հետո, մենք գիտակցել ենք եւ ճանաչել ենք նախ պարտությունը մեկ եւ երկրորդը սկսել ենք գոնե մի քիչ բացվել։ Թեպետ մենք մեզ ասում ենք մինչև 20 թվականը, որ մենք բաց ենք, մեդիան բաց է Հայաստանում, ազատ է եւ այլն, իսկապես, բայց այդ դրա շուրջ խոսակցություն ինքնագրաքննությունը բավական բարձր մակարդակի է, եկեք ճիշտ խոսենք։ Այո։ Հիմա
Փոխվել ենք։ փոխվում ենք, թե ոչ, խոսում ենք, բարձ։ Գիտեք ոնց հենց անմիջապես 2020 թվականի պարտությունից հետո ես նախաձեռնեցի ոդքասթ հարցազրույցների շարք, որը կոչվում էր Խոսենք ապագայից։ Այդ հարցազրույցներից շատերը գուցե բոլորը կան YouTube-ում եւ հեշտությամբ կարելի է գտնել։ Իմ այդ շարքի իմաստն այն էր, որ քանի մենք հաղթանակած էինք, մենք ապագայի մասին չէինք մտածում։ Մենք համարի ամբողջությամբ մտածում էինք մեր անցյալի մասին, հիանում էինք մեր անցյալով, լացում էինք մեր անցյալի հետ միասին, հա, ես նկատի ունեմ ցեղասպանությունը, եւ որևէ խոսակցություն, դեբատներ, ես չգիտեմ, քննարկումներ ապագայի հետ կապված չկային։ Հիմա եւ ես արեցի 20-ից ավելի հարցազրույց, այդ թվում նաեւ իմ զրուցակիցների մեջ էին ադրբեջանցի եւ թուրք էքսպերտներ։ Եվ իրենք չզլացան խոսել Հայաստանի ապագայի մասին, ինչպիսին են իրենք տեսնում Հայաստանի ապագան, ու ես կարծում եմ, որ մեր հասարակության համար դա կարևոր էր։ Իհարկե, դրանցից բացի կային հայ էքսպերտներ, ամերիկացի, անգլիացի, ֆրանսիացի, ռուս եւ այլն, հա, շատ տարբեր ազգի մարդիկ կային։ Դա ինչ որ մտածմունք առաջացրեց, բայց փոքր։ Ինչպես եւ շատ բաներ մեր հասարակության մեջ, ապագայի հարցը նույնպես քաղաքականացվեց։ Եվ երբ որ դու քաղաքականացնում ես ինչ որ մի հարց, դրա տերը դառնում են քաղաքական կուսակցությունները։ Իհարկե։ Հա։ Ես մտնում են քաղաքական նարատիվներ եւ ամեն մեկը փորձում է նարատիվը ամրապնդել։ Ես շատ կուզենայի, որ մենք փորձենք մտածել այն նման հարցերի շուրջ քաղաքական դաշտից դուրս։ Մենք ունեցել ենք եւ այսպես խոսակցություն երկուսով եւ ունեցել ենք խոսակցություն երեքով, երրորդ աջի ներկայությամբ եւ ես միշտ փորձել եմ տանել այն գիծը, որ գիտեք, եկեք մոռանանք այդ մոտեցումները, եկեք մտածենք համամարտկային տեսակետից։ Ինձ ճիշտ է թվում, ես այդ ժամանակ չեմ եղել հասուն մարդ եւ չեմ կարդացել այդ ժամանակվա մեդիան, այն որպես ժամանակակից, այսպես ասած, հա, բայց ինձ ճիշտ է թվում, որ հիմա եմ ընթերցում հիշողություններ եւ այլն, 90-ականների 94, 95, 96 թվականներին մենք ավելի անկեղծ էինք։ Այն իմաստով, որ ասենք, չգիտեմ, տարածքները, որոնք Արցախի շուրջ էին, չէինք ասում, որ դրանք ազատագրված տարածքներ էին, պաշտոնական գոնե մակարդակում, հա։ Հետո քիչ-քիչ այդ ամեն ինչը տրանսֆորմացվեց ազատագրված տարածքների։ Հետո մի անգամ Վարդան Օսկանյանը ասեց occupied, այո, եւ քիչերնում իրան հոշոտեին Հայաստանում։ Չգիտեմ, զոհերի մասին գուցե ավելի ազատ էին խոսում, այսինքն պատերազմի եւ դրա հետևանքների մասին ավելի բաց էր խոսակցությունը, բայց հետո ինչ որ պահի դա սկսեց փոխվել։ Ինչու՞։ Գիտեք, ես կասեի, որ այսպես։ Ինչու եմ ես հարցը տալիս, ներողություն։ Ասում են, Այլիսլին ասում են, ինչը ձեզ համար խթան հանդիսացավ, որ գրեցիք այս քարե երազները։ Դա ասում է օրինակ այն, որ Սաֆարովի այդ հայտնի գործը, չգիտեմ, խաչքարների ջարդու փշուր անելը Նախիջևանում եւ վերացնելը հայկական գերեզմանի ոչնչացումը, գերեզմանոցի ոչնչացումը եւ մարդը ուղղակի տեսնելով դա չի կարողացել լռել եւ գրել է դրա մասին։ Օրինակ, երբ որ չգիտեմ, այդ նույն շրջանում մարդիկ գնում էին եւ տեսնում էին այլ ադրբեջանական բնակավայրեր, որոնք եւս գտնվում էին բավական վատ վիճակում մեր վերահսկողության տակ, հա, մեզ մոտ առաջանում էր այդ գայթակղությունը գրել դրա մասին, խոսել դրա մասին։ Չէ, եւ ադրբեջանցիների մոտ չէր առաջանում գայթակղություն գրել, պատմել այն բնակավայրերի մասին, հայկական, որոնք մնացել են իրենց մոտ, բարձ։ Հա, Գետաշենը, Մարտունաշենը, հա, Այլիսլին, այ դրանով է եզակի։
Հա եւ իր մեծությունը այդ դրանով է երևում, որ այդ մարդը կարողացավ գրել, խոսել, բացահայտել այդ բաները։ Գիտեք, ես իր հետ հանդիպել եմ։ Ինքը եկել էր BBC եւ ես իր հետ հանդիպեցի եւ արեցի հարցազրույց։ Հարցազրույցը ստացվեց զարմանալիորեն անհետաքրքիր։ Տափակ։ Շատ անհետաքրքիր հարցազրույց էր։ Եվ այլիսին իմ վրա տպավորություն թողեց, գիտեք, այսպես գավառական մտավորականի տրոյկայով, բանով փողկապով ու այսպես ամբողջությամբ փակված։ Ես չգիտեմ ինչի էր այդպես։ Գուցե մտածում էր հայեք դրա համար, թե պետք է լիներ հակառակը չգիտեմ։ BBC-ին մի քիչ իրան, հա, մտածելու բաներ տալիս։ Գուցե որ ես հայ եմ ու BBC-ում եմ, գուցե։ Բայց հարցազրույցը վերջացավ, ամեն ինչ անջատեցինք, ստուդիայից դուրս ենք գալիս, ու ինքը ինձ ասեց, որ ես մի վեպ եմ գրել հայերի մասին, կամ հայ-ադրբեջանական հարաբերությունների, ես այսպես մեջբերումը ճշգրիտ չեմ կարողացել, որը իմ կենթանության օրոք չեմ տպագրելու։ Խոսքը քարե երազների մասին էր։ Այո։ Անցավ, ես գիտեմ 9-10 ամիս եւ դրանք լույս տեսան։ Ու ես կարդացի ու ես զարմացա։ Ինչ է փոխվել այդ ընթացքում։ Չէ, այդ ընթացքում հա իրան ներքին դա ամբողջությամբ ներքին գրողի ապրումները, այդ գրողի խղճի հետ ներքին երկխոսություններն էին։ Հետո անցավ մի քանի տարի, ես վերադարձա Հայաստան եւ հանդիպեցի Լուսիկ Ագուլեցուն։ Եվ Լուսիկի հետ սուրճ էինք խմում, ու ես ասացի Լուսիկ, իսկ գիտեք, դուք երկրորդ անձնավորությունն եք, ով ունի Ագուլեցի գրչանուն, ում որ ես հանդիպում եմ։ Ինքը վեր թռավ տեղից, միանգամից, ոնց թե երկրորդ, ես առաջինն եմ եւ միակն եմ, այսպես երկրորդը չկա։ Ասի չէ, ես ձեզանից շուտ հանդիպել եմ Աքրամ Այլիսլիին, իսկ Այլիսլի ադրբեջաներին նշանակում է Ագուլեցի։ Ագուլեցի։ Հա, ասում եմ, ես գիտեմ իրան, հիշում եմ, երբ որ ես եկեղեցիները նկարում էի, ինքը իմ կողքը պտտվում էր, իմ շուրջը պտտվում էր։ Եվ իսկապես այդ գրքի մեջ կա, գիտեք, թե ոնց էր Լուսիկը նկարում եկեղեցիները, իսկ Աքրամը իր ընկերների հետ պտտվում Լուսիկի շուրջը։ Եվ մի բան էլ ինձ զարմացրեց, գիտեք, գրքում, այդ քարե երազներում Աքրամը գրում էր շատ յուրահատուկ ոսկեզոծ մի լույսի մասին, որը կարծես երևում էր հայկական եկեղեցիների գմբեթների շուրջը։ Եվ դա իր համար մի առանձին կերպար էր, այդ լույսը, ոսկեզոծ, վառ, գեղեցիկ, գարնանային, այսպես, գիտեք, կենսուրախ։ Ու երբ որ ես նայեցի Լուսիկի կտավները, նույն լույսն է։ Երկու գրող նույն ձև են տեսել իրավիճակը։ Այո, շատ հետաքրքիր է, երկու ստեղծագործող այդ լույսը նույն երանգների մեջ էին տեսել։ Կարելի է ժամերով խոսել այս թեմայով, բայց եկեք ավարտենք։ Շնորհակալություն։ Սիվիլենտ տաղավարում ես զրուցեցի Մարկ Գրիգորյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։